Բարև ձեզ, հարգելի գործընկերներ եւ արցանց հետևորդներ։ Այսօր մեդիա կենտրոնում տեղի կունենա մամուլի ասուլիս, ականատես դիտորդական առաքելության դիտարկումները նախընտրական քարոզարշավի վերաբերյալ թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Ալեքսեյ Պետրոսյան, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրի ղեկավար, Մարիամ Հովեյան, ականատես դիտորդական առաքելության համակարգող եւ Երանուհի Թումանյանց, իրավունքի զարգացման եւ պաշտպանության հիմնադրամի իրավաբան։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես այսօր ընտրությունների քարոզարշավի վերջին օրն է, եւ պետք է խնդրեմ դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպության ներկայացուցիչներին ներկայացնել, թե այս ժամանակահատվածում ինչ բացահայտումներ, ինչ դիտարկումներ կան, ինչ ահազանգեր եք ստացել, եւ մինչ այդ, եթե հնարավոր է, նաեւ ականատես դիտորդական առաքելության մասին խնդրեմ մի փոքր։ Շնորհակալ եմ հնարավորության համար։ Նախ նշեմ, որ ականատես դիտորդական առաքելությունը հիմնադրվել է 2018 թվականին 4 անդամ կազմակերպությունների կողմից՝ Transparency International հակակոռուպցիոն կենտրոն, ժուրնալիստների ասպարեզակումբ, Restart գիտակրթական հիմնադրամ եւ իրավունքի զարգացման եւ պաշտպանության հիմնադրամ։ Իհարկե, կարծում եմ լսարանը տեղյակ է, որ այս կազմակերպությունները դեռևս 18 թվականից առաջ էլ ունեն ընտրությունների դիտարկման մեծ փորձ, բայց 18 թվականից արդեն հանդես են գալիս ականատես դաշինքի ներքո։ Աշխարհտարբեր ընտրությունների ընթացքում իրականացնում ենք երկարաժամկետ եւ կարճաժամկետ դիտորդություն, որն է տարբերությունը։ Երկարաժամկետ դիտորդության ընթացքում դիտարկում ենք նախընտրական process-ները, ընտրությունների կազմակերպումը, վարչարարությունը, քարոզարշավը եւ այլ ասպեկտները։ Իսկ կարճաժամկետ դիտորդության դեպքում բուն քվեարկության օրն է դիտարկվում։ Այս տարի այս ընտրություններին 60 երկարաժամկետ դիտորդներ ենք մոբիլիզացրել Հայաստանի ողջ տարածքում, ովքեր դեռ մայիսի 1-ից սկսել են դիտարկման աշխատանքները։ Արդեն երկրորդ զեկույցն ենք այսօր հրապարակում, միջանկյալ զեկույցը, որն ամփոփում է մայիսի 1-ից մինչև հունիսի 16-ն ընկած ժամանակահատվածում բացահայտված խախտումներն ու ընդհանրապես գնահատական է տալիս ընտրությունների կազմակերպման գործընթացին։ Ընդհանրապես մեթոդաբանությունը երկար տարիների ընթացքում է մշակվել, դիտորդները բավականին պրոֆեսիոնալ են, տեղերում աշխատում են հարցազրույցների միջոցով, ուսումնասիրությունների միջոցով, մի քանի աղբյուրներից ճշգրտում են ստացված ինֆորմացիան, այսինքն այն ամեն ինչ, ինչ այսօր այստեղ կներկայացվի, մինիմում 3 աղբյուրներից ճշգրտված տեղեկատվություն է։ Նաև նշեմ, որ ականատեսը գործում է բացարձակ անկախ, կապված չէ որևէ կուսակցության, քաղաքական ուժի կամ դաշինքի հետ, եւ դիտորդական չեզոքությունը մեզ համար առաջնահերթություն է։ Հիմնական նպատակն էլ ընտրությունների թափանցիկ ազատ արդար պայմաններում անցկացումն է եւ հանրության վստահությունը ընտրությունների ընտրական ինստիտուտների հանդեպ ամրապնդելը։ Բացահայտումների համար խոսքը փոխանցեմ ծրագրի ղեկավար Ալեքսեյ Պետրոսյանին։ Խնդրեմ, պարոն Պետրոսյան, ներկայացրեք, ինչ ահազանգեր եք ստացել եւ ընդհանուր առմամբ ընտրական կազմակերպման գործընթացը ինչպես եք գնահատում, համեմատելով նաեւ նախագծերի։ Շնորհակալություն։ Ես կփորձեմ հակյուրս ներկայացնել տվյալ պահին ոնց որ կազմակերպությունը ամփոփումը տեղեկանքը, որը ոչ որևէ ավարտ արդեն կհրապարակվի ու հասանելի կլինի ավելի լայն հանրության մասով, այսինքն բոլորը ինչ այստեղ մենք խոսենք հիմնարամասնացված արդեն կլինի հրապարակային մեր փաստաթղթում ոչ որևէ ավարտը։ Ես կխոսեմ նախընտրական քարոզարշավի մասով։ Մենք բոլորս էլ գիտենք, որ ընտրական օրենսգրքով նախընտրական քարոզարշավը պաշտոնապես մեկնարկում է հունիսի 7-ին, բայց եկեք փաստենք, որ փաստացի քարոզարշավը մեկնարկել է շատ ավելի շուտ։ Մենք սովորաբար որպես հիմք ընդունում ենք ընտրությունների նշանակումը, որը տեղի ունեցել մայիսի 11-ին, եւ քանի որ նաև ակտիվ նախընտրական միջոցառումները, դաշինքների ձևավորումները, հավաքները տեղի են ունեցել այդ ժամանակահատվածից սկսված, եւ փորձեմ դրանով բացատրել այն խնդիրները, որոնք առաջանում են քարոշչության դիտարկման ու նաեւ շատ դեպքերում ֆինանսավորման տեսանկյունից։ Մենք գիտենք, որ նախընտրական քարոշչության ժամանակահատվածի համար հստակ կան կարգավորումներ, նյութերում տպաքանակների
հինգ քառակուսի մետր գերազանցող վահանակների մասով ԿՀ կողմից պարտադիր բաշխման եւ այլ մանրուկների մասով եւ նաեւ իրենց փակցման քաղաքացիների փակցման պահանջների մասին, որոնք պետք հարկի ասել, որ մայիսի 11-ից մինչև հունիսի 7 ընկած ժամանակահատվածում բաց են եւ կարգավորման ենթակա չեն, այսինքն այս դեպքում նույն պաստառները, որոնք տպագրվում էին կուսակցությունների կամ դաշինքների կողմից, որևէ կերպ համարակալված չեն եւ շատ էր դժվարանում պարզելու, թե որքան գումար եւ որքան ռեսուրս է ներդրվել այդ քարոշչանյութերի պատրաստման մասով։ Այսինքն մենք այստեղ հստակ կարող ենք արձանագրել թափանցիկության խնդիր եւ հաշվետվողականության, որովհետեւ դրանք սովորաբար չեն արտացոլվում հիմնադրամների կողմից հայտարարված ծախսերում։ Մյուս խնդիրը, որ ուզում էինք բարձրաձայնենք, որը ի տարբերություն նախորդ ընտրությունների այս դեպքում ակնհայտ է, դա նախընտրական քարոշչանը չառանջվող, բայց քարոշչության վրա անուղակի ազդեցություն ունեցող քարոշչանյութերն են։ Այս դեպքում մենք բոլորս տեղյակ ենք, որ կենտրոնական տրական հանձնաժողովը նիստի միջոցով Ռոբերտ Քոչարյանի «Կյանք և ազատություն» գրքի պատկերով և Տիգրան Արզականցյան բարեգործական հիմնադրամի վահանակները ճանաչեց որպես քարոշչության հետ ասոցացվող։ Չնայած մենք տեղյակ ենք, որ Ռոբերտ Քոչարյանի կողմից վարչական դատարանի միջոցով ողոքարկվել է կենտրոնական տրական հանձնաժողովի նիստը և այս պահի դրությամբ ԿՀ որոշումը անվավեր է ճանաչվել, բայց դիտորդական առաքելությունը շարունակում է դիտարկել այն որպես ասոցացող, քանի որ այն առնչություն ունի Հայաստան դաշինքի նախընտրական քարոշության հետ։ Այսինքն, եթե մենք փորձենք հաշվարկել, թե որքան ծախս է կատարվել այս երկու կառույցների, նկատում եմ Ռոբերտ Քոչյանի և Տիգրան Արզականցյան բարեգործական հիմնադրամի կողմից, կարող ենք և հիմք ընդունելով մեր դիտորդների կողմից արձանագրված վահանակների քանակը այս ժամանակահատվածում, կարող ենք ասել, որ շուրջ 27 միլիոն դրամ դուրս է գալիս ֆինանսը հայտարարեց և ծախսեց, այսինքն այդքան գումար տեսանելի չէ։ Այստեղ մի խնդիր էլ կար ասոցացվող քարոշության մասով, կապված էր նաև Ռուսաստանի հայերի միության նախագահ Արամ Աբրահամյանի հետ։ Իհարկե Արամ Աբրահամյանը ուղղակի առնչություն չունի որևէ կուսակցության հետ և որևէ կուսակցության ցուցակում ընդգրկված չէ որպես պատգամավորի թեկնածու, այնուամենայնիվ բաց աղբյուրներում, նույն սոցիալական ցանցերում կարկային հրապարակումներ նույն ալյանս կուսակցության կողմից Արամ Աբրահամյանի հետ համատեղ «Մեր տունը Հայաստանը» կուսակցության ցանկով քարոշչություն իրականացնելու մասով, ինչպես նաև Արամ Աբրահամյանի իր ելույթներում նաև տեսնում ենք մասնակցությունը տվյալ կուսակցության միջոցառումների ընթացքում։ Այսինքն սա ևս մենք համարում ենք խնդիր և քարոշչության վրա ազդեցություն ունենալու միջոց։ Ես ուղղակի ասեմ, որ այն հիմնական պայմաններն ու կարգավորումները, որոնք գործում են քարոշչանյութերի տարածման վերաբերյալ, բազմաթիվ խախտումներ արձանագրվել են այս մասով, խոսքը գնում է արգելված չսահմանված վայրերում քարոշչանյութեր տեղադրելու մասին, այսինքն շատ դեպքերում այս պահանջները անտեսվում էին, կամ իհարկե մասնավորապես, այսինքն այստեղ խոսքը գնում է փողոցային սյուների, խոսքը գնում է կանգառներում, բազմաբնակարան շենքերում, առևտրի կետերում, հանրային տրանսպորտի և տաքսիների վրա տեղադրված քարոշչական նյութեր, այսինքն այս մասով անգամ դիտորդների կողմից առանձնացվել են այն կուսակցությունները, որոնց դաշինքներն էլ, որոնց դեպքում արձանագրվել են նմանատիպ խախտումները, դրանց են և դրանց ցանկում են ընդգրկված քաղաքացիական պայմանագիր, Հայաստանի դեմոկրատական հանրապետություն, լուսավոր Հայաստան, բարգավաճ Հայաստան, միասնական հայրենիք, հայոց հայրենիք կուսակցությունները, ինչպես նաև Հայաստան պատիվ ունեմ ազատ հայրենիք, Բաբաջանյան, Շիրինյան ժողովրդավարների դաշինքը։ Նաև այս դեպքում նաև իսկ ասեմ, որ եղել են նաև պաստառներ, որոնց վրա բացակայել է տեղեկատվություն տպաքանակի, տպագրող ընկերության և պատվիրատուի վերաբերյալ, որը ընտրական օրենսգրքով պարտադիր է տպագիր բոլոր տեսակի քարոշչանյութերի համար։ Եվ այստեղ հիմնականում էլի նույն կերպ խնդիրներ արձանագրվել են քաղաքացիական պայմանագիր, ազգային ժողովրդավարական բևեր, Հայաստանի դեմոկրատական կուսակցությունների դեպքում, և մի քանի, ես ուղղակի չեմ ուզենա բոլորը միանգամից թվարկեմ, դրանք բոլորը նշվելու են հստակ բանում, տեղեկանքի մեջ։
նախընտրական քարոզարշավի ֆինանսավորման մասով մի փոքր ասեմ, նաև ավելացնեմ, որ ինչպես տեղյակ եք, ընտրական օրենսգիրքը կարգավորում է 5 քառակուսի մետր մակերեսը գերազանցող գովազդային վահանակների բաշխման գործընթացը, որը կատարվում է ԿՀ-ի միջոցով, և հիմնվելով գովազդային ընկերությունների կողմից ներկայացված հայտերի վրա, այսինքն այս ոլորտը կարգավորված է, մենք հստակ կարող ենք տեսնել, թե կուսակցություններից որ կուսակցությունը որտեղ և ինչ արժեքով պաստառն է ստանում, բայց կարող ենք փաստել, որ 5 քառակուսի մետրը չգերազանցող պաստառների դեպքում դաշտը բաց է, այսինքն մենք այստեղ չունենք որևէ գործիք, լծակ, որի միջոցով կարող ենք վերահսկել, գնահատել ծախսերը։ Խնդիրը մի փոքր ավելի է դժվարանում, որովհետև նախորդ ընտրությունների ընթացքում ուսումնասիրելով կուսակցությունների և դաշինքների հայտարարագրերը, նախկին ընտրությունների ընթացքում, սովորաբար հայտարարագրերում ծախսերը տարբերակված չեն, և շատ դժվար է հասկանալ, թե կոնկրետ փոքր մակերեսով պաստառների համար օրինակ, որքան գումար է ծախսվել, որպեսզի հնարավոր լինի հաշվարկել դրանց մոտավոր արժեքը, ինչպես նաև շատ դժվար է լինում նաև տեսնել, թե ինչպիսի մոտեցում են, այսինքն երաշխավորել, որ գովազդային ընկերությունները դրսևորում են ոչ խտրական մոտեցում կուսակցությունների նկատմամբ բաշխման մասով, այսինքն մենք այս մասով դիտարկումների ընթացքում մի քանի ռիսկեր առանձնացրել ենք, օրինակ վերցնենք ԿՀ հայտ ներկայացրած գովազդային ընկերություններից մեկը, յունիկո, կներեք, Unicorn Group ՍՊ-ն կը ներկայացրել 5 քառակուսի մետր գերազանցող 42 վահանակ, բայց միևնույն ժամանակ ըստ ընկերության կայքի տիրապետում է նաև 200 ավելի փոքր մակերեսի վահանակների Երևան քաղաքում, և մենք նաև հայտարարեց պարզեցինք, որ Unicorn Group ՍՊ-ի բաժնամասերի 100%-ը պատկանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակով տեկնացու Գուրգեն Արսենյանին, այսինքն այս դեպքում մենք ոչ թե դիտարկում ենք որպես խախտում, բայց հստակ կարող ենք առանձնացնել ռիսկ կուսակցությունների նկատմամբ խտրական մոտեցման համար, այսինքն այս դեպքում պարզասած հնարավոր է, որ առավելություններ տրվի քաղաքացիական պայմանագիր կուսակցության, որի անդամ է նա։ Մեկ այլ դեպքում Վանաձորում գործող գովազդային գործակալություն Գևորգ Շահինյան ածն գտնվում է Վանաձորի օլիմպիական կոմիտեի տարածքում, ունի 3 գովազդային փոքր վահանակ, որտեղ տեղադրված են միայն Բարգավաճ Հայաստանի պաստառները փոքր, այսինքն սրանք հստակ ազդանշաններ են, որոնք կարգավորման անհրաժեշտություն ունեն։ Եվ շատ կարճ կխոսեմ բաց մնացած մյուս այլ խնդիրների մասին ֆինանսավորման տեսանկյունից, դա նախընտրական շտաբների խնդիրներն են, այսինքն նախընտրական շտաբները ևս չեն հայտարարագրվում կուսակցությունների կողմից։ Նշեմ, որ առաքելության ընթացքում, դիտորդության ընթացքում դիտորդները արձանագրել այցելել են մոտ 350 նախընտրական շտաբ տարբեր կուսակցությունների, և մոտ, եթե վերցնենք այստեղ իրենց դիտարկումներով, որոնք տվյալները ստացվել են շտաբների ներկայացուցիչներից կամ դիտորդի անձնական սուբյեկտիվ դիտարկումների արդյունքով, մոտ արձանագրել են շտաբներում մոտ ավելի քան 500 աշխատող և 4200 կամավոր։ Եթե մենք փորձենք այդ գումարները, այդ աշխատանք, այդ ռեսուրսը վերածել գումարի, ապա մենք մոտավորապես կարող ենք ասել, որ մենք ունենք շուրջ նախընտրական շտաբների համար տարածքային մասով գնահատված շուրջ 27 միլիոն դրամ, որոնք որ չեն հայտարարագրվում, դա հիմնականում կատարվել է դիտորդների կողմից շտաբի գտնվելու վայրի պայմանների մակերեսի միջոցով շուկայական արժեք որոշելու նմանատիպ այլ տարածքների հետ համեմատելով, և շուրջ 380 միլիոն աշխատանքների համար, այսինքն մարդկային ռեսուրսների վրա ծախսեր։ Սա այդ հիմնական խնդիրներն է, որ մենք ուզում ենք բարձրացնենք, ու հնարավորա, որ այն գումարը, որ հիմա նշվում է, ինքը իրական չի արտացոլում իրական պատկերը, որովհետև իրականում շատ վստահելի աղբյուրներ տեղեկատվության չկան։ Մենք հարցումներ ուղարկել ենք կուսակցություններ, շտաբների, աշխատողների քանակների մասով, ցավոք սրտի պատասխաններ չեն եղել, և այստեղ դիտարկումների հիմված են դիտորդների
տվյալ դրամադրած տվյալների վրա, բայց նույն գումարների մեծությունը ցույց է տալիս, որ կա ահռելի բաց կարգավորման մասով։ Եվ կարճ անդրադառնամ նաև կաշարքի բարեգործության դեպքերին, նշեմ, որ որոշակի դեպքեր արդեն դիտորդների կողմից արձանագրվել, որոնք նաև արդեն հասանելի են բաց աղբյուրներում։ Այստեղ խոսքը գնում է հաստատված դեպքերի մասով։ Մեկ դեպք արձանագրվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության գավառի տարածքային գրասենյակի մասով, երբ համակարգողը սննդամթերքի տեսքով փաթեթներ է բաժանել մոտ 7000 դրամ աջակցությամբ, այս հիմնականում արդեն, եթե չեմ սխալվում, ինքը արդեն հրապարակվել է։ Մեկ դեպք բարեգործության կաշարքի խոստման արձանագրվել է դիտորդների կողմից Արմավիրի շտաբում Հայաստանի դեմոկրատական կուսակցության, որտեղ դիմումով քաղաքացին Տիգրան Արզականցյանին խոստանում է իր աջակցությունը օգնության դիմաց։ Նշեմ, որ շատ կան խոսակցություններ, տվյալներ, ավելի ճիշտ, որոնք հաղորդվել են դիտորդներին կաշարքի մասով, սակայն խնդիրն այն, որ հաշվի առնելով, որ դրանք դժվար բացահայտվող են, դիտորդներին չի հաջողվել ամբողջությամբ հաստատել, հերքել կամ ճշգրտել այս դեպքերը։ Ինքս այսպես ասեմ, հիմա մենք սովորաբար ելնելով տեղեկանքի պրակտիկայից, նշեմ, որ մենք նախորդ տեղեկանքը, որը հրապարակվեց հունիսի 9-ի տեղեկանքը ուղարկվել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազությունը տեղեկանքի հիման վրա տվյալներ ուղարկել է ոստիկանության համապատասխան բաժիններ, այս պահիդրությամբ ուղղակի նշեմ, որ մենք ունենք գոպրոցես արտաշատ, ոստիկանության արտաշատի և Գորիսի բաժիններում, հիմնականում մենք տվյալներին հավաքագրում հետագա վարույթի հարցը որոշելու մասով, այսինքն այս պահիդրությամբ տեղեկատվության փոխանակում է տեղի ունենում, դիտորդների կողմից տրամադրվում են անհրաժեշտ բացատրություններ, փաստաթղթեր, ապացույցներ, հետագա քրեական գործի կարգավիճակը որոշելու մասով։ Ես ուղղակի մի այսպիսի լրացում, հա, անտրական օրենսգրքում, որ կատարվեցին այդ փոփոխությունները, նախընտրական քարոզչության վերաբերող դրույթները փոփոխվեցին, բայց չեն տարածվում արտահերտ, այս արտահերտ ընտրությունների վրա։ Ինչ եք կարծում, սա ինչ ազդեցություն ունեցավ, քանի որ դուք նշեցիք, հա, որ քարոզարշավը կարծեք թե հունիսի 7-ից առաջ սկսվեց քողարկված բարեգործությունների, քողարկված ընտրակաշարքի վերաբերյալ, դա ինչ ազդեցություն ունեցավ։ Երկու մասով տարբերակ եմ, մեկը այն կարգավորումների, որոնք գործում են այս դեպքում էլ, այսինքն նույն թաքնված բարեգործության մասով մենք ունենք հստակ կարգավորումներ և քրեական պատասխանատվության մեխանիզմներ, այսինքն քրեական օրենսգիրքը սահմանում է, որ ընտրությունը նշանակվելուց հետո, նշանակվելու օրվանից սկսած մինչև ընտրությունների արդյունքների ամփոփումը բարեգործություն արգելում, այսինքն այս դեպքում կարգավորումները իհարկե տեղում են։ Ինչ վերաբերվում է անտրական օրենսգրքի այն փոփոխությունների, որոնք ուժի մեջ են մտնելու եկող տարվանից, այստեղ մի փոքր խնդիր կա, ոչ միանշանակ է մոտեցում, այսինքն եթե մենք ներառում ենք կարգավորման նոր դրույթներ, ընտրություններից շատ կար ժամանակ առաջ, այստեղ հիմնական խնդիրը պայմանավորված է լինում կուսակցությունների կարողություններից և հնարավորություններից իրենց գործնեությունը ադապտացնելու նոր պահանջներին, այսինքն հայտարարագրման նոր մեխանիզմներին, որտեղ որ պետք է արտացոլվեն նախընտրական շտաբները, աշխատավարձը, այսինքն սրանք գործընթացներ են, որոնք պահանջում են որոշակի ժամանակ, որպեսզի կուսակցությունները ի վիճակի լինեն համապատասխան փաստաթղթեր և օրենքին համապատասխան գործարքները գործընթացներն ապահովելու համար։ Կալություն, այժմ եթե հնարավոր է խոսենք վարչական ռեսուրսների չարաշահման մասին, ընդդիմադիր ուժերը բազմիցս այսպես իշխանություններին են մեղադրանքներ, իշխանությունների նկատմամբ մեղադրանքներ են հնչեցնում վարչական ռեսուրսների չարաշահման վերաբերյալ, ընդդիմադիր իշխանությունն էլ իր հերթին ընտրակաշարք բաժանելու վերաբերյալ, հա, խնդրեմ ներկայացրեք ինչ ահազանգեր ունեք այս առնչությամբ և մասնավորապես ինչ աշխարհագրություն է ընդգրկում, խնդրեմ։ Հազանգերը բազմաթիվ են իրականում և քարոզարշավի
ինտենսիվության հետ մեկտեղ դրանք եւս դեպքերը շատանում են եւ աշխարհագրությունն էլ մեծանում է բնականաբար, բայց պիտի նշեմ, որ մեր այդ հիմնական պատկերացումը, որ կա վարչական ռեսուրսին տիրապետում են միայն իշխող կուսակցություններն ու ղեկավարները, իրականում դեպքերի հիմա ես կթվարկեմ, նաեւ կտեսնենք, որ կան դեպքեր, երբ իշխող համայնքապետերը, օրինակ, կամ տեղական այլ պաշտոնյաներ, քաղցարարողներ ռեսուրսները օգտագործում են ի օգուտ ընդդիմադիր գործիչների, կուսակցությունների, դաշինքների։ Այսինքն երկու դեպքի հետ էլ գործ ունենք, նաև քիչ չեն մասնավոր վարչական ռեսուրսի չարաշահման դեպքերը, այսինքն մասնավոր ընկերություններում, գործարաններում եւ այլն եւս կիրառում են այդ վարչական լծակները, ռեսուրսները, սա նաև արդեն գնում է մի քիչ աշխատանքային հարաբերությունների, աղճատված աշխատանքային հարաբերությունների տիրույթ։ Ես մի քանիսը թերևս թվարկեմ, քանի որ շատ ակնառու դեպքեր են։ Առաջին տեղեկանքին արդեն Ալեքսեյը հղում արեց, առաջին հատվածում Քաջարանում բացահայտված դեպքներ, երբ ներողություն Քարահունջ, Գորիս համայնքի, խոշորացված համայնքի Քարահունջ բնակավայր, երբ օրինակ վարչական շրջանի ղեկավարը մշակույթի տան գույքը տեղափոխել էր Հայաստան Դաշինքի նախընտրական շտաբ, աթոռներ, սեղաններ եւ այլն, եւ այդ գույքը, այսինքն հանրային գույքը, սկսել էր օգտագործվել կուսակցության շահերի նպատակով։ Մյուս դեպքերում, օրինակ, ճնշումների մասով, հա, հունիսի 7-ին Աբովյան քաղաքի համայնքապետարանի կոմունալ վարչության աշխատակիցներին պարտադրել են մասնակցել Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական միջոցառմանը։ Մեկ այլ դեպքում Նորատուսի եւ Կարմիր գյուղի դպրոցների ուսուցիչներին քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից Գավառ քաղաքում կազմակերպված հանրահավաքին են պարտադրել մասնակցել։ Հունիսի 7-ին Քաջարան քաղաքի համայնքի ղեկավարը Մանվել Փարամազյանը աշխատանքային ժամին մասնակցել ելույթ է ունեցել Հայաստան Դաշինքի քարոզարշավի ընթացքում։ Այս ամենի հետ կապված կան փաստեր, կան հղումներ, որոնք նաև տեղեկանքում առկա են լինելու։ Այլ դեպքեր, նորից Քաջարանում Հայաստան Դաշինքի հանրահավաքին ստիպողաբար մասնակցել են մանկապարտեզի, արվեստի դպրոցի, համայնքապետարանի եւ Զանգերեզուրի բրոնզամոլիբդենային կոմբինատի աշխատակիցները։ Ամսի 7-ին Ագարակում եւ Մեղրիում Հայաստան Դաշինքի քաղաքական միջոցառմանը պարտադրաբար մասնակցել են Մեղրի համայնքի մանկապարտեզի, Արևիկ արվեստի դպրոցի, համայնքապետարանի աշխատակիցները։ Հունիսի 8-ին քաղաքացիական պայմանագիր կուսակցության օկտին քաշչություն կատարելու նպատակով Մարսպետի տեղակալը Գոր Ասերյանը այցելել է Ստեփանավան խոշորացված համայնքի կաթնախփյուր եւ ուրասար բնակավայրեր, աշխատանքի ժամին հանդիպումներ է ունեցել ուսուցիչների հետ, նաեւ համայնքի այլ բնակիչների հետ, ընդ որում դպրոցում, դպրոցի դահլիճում աշխատանքային ժամին եղել են աշակերտներ, ովքեր դեռ չեն ավարտել իրենց դասը, աշակերտներին դուրս են հրավերել դպրոցից եւ այնտեղ ունեցել են հանդիպում, այսինքն այս ամենը ուղեկցվել է նաեւ ծառայական մեքենայի օգտագործմամբ եւ այլն եւ այլն։ Բոլորը ակնառու դեպքեր են, ինչպես են հանրային ռեսուրսները օգտագործում ուժերը ընտրություններում ավելի բարենպաստ դիրք շահելու համար։ Ներկություն եմ խնդրում մի հստակեցում, դուք անդադ նշեցիք ձեր խոսքում պարտադրանք, հետաքրքիր է դա ինչ է իրենից ներկայացնում, սպառնալիքներ են, ինչ է ավելի մանրամասն։ Տարբեր մակարդակներ ունենք պարտադրանքի, այսինքն կան այսպես ակնարկների տեսքով, որ լավ կլինի բոլորս գնանք, որովհետև օրինակ մարսպետը զգուշացրել է։ Մյուս դեպքում ընդհուպ մինչև աշխատանքից ազատման սպառնալիք կա, օրինակ դեբետ մասնաճյուղը Հայաստանի էլեկտրական ցանցերի Ստեփանավանի տեղամասում տնօրենը աշխատակիցներին ստիպում է ձայներ հավաքել Հայաստան Դաշինքի օգտին եւ միաժամանակ սպառնում աշխատանքից ազատել նրանց, ովքեր չեն հավաքի կամ արգելում են մասնակցել այլ կուսակցության հանրահավաքների նմատիպ դեպք եղել է Տաշիրի տեղամասում, նորից հեցի Գազպրոմ Արմենիայի Ստեփանավանի եւ Տաշիրի տարածքային տեղամասերի ղեկավարները աշխատակիցներին ստիպել են մասնակցել հանրահավաքին եւ նորից արգելել են մասնակցել, ստիպել են Հայաստան Դաշինքի հանրահավաքին մասնակցել, արգելել են մասնակցել քաղաքացիական պայմանագիր։ Դեպքերը շատ են, ես եթե բոլորը ընթերցեմ շատ երկար կտևի, բայց առաջատարներ են, ինչպես տեսնում եք, դեպքերից Հայաստան Դաշինքը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ունենք դեպք այ
որ ասում հարցում նշեցիք սպառնալիք թե պարտադրանք, կա նաև առաջարկի տեսքով, օրինակ մարսպետանից գնում է նամակ դպրոցներին, որ եթե ձեր կոլեկտիվը ցանկանում է մասնակցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հարավային Երևանում, մենք կարող ենք տրանսպորտ տրամադրել, խնդրում ենք իրազեկել կոլեկտիվին, այսինքն առաջարկի տեսքով է, բայց այդ ռեսուրսը, որ օգտագործվելու է աշխատակիցներին, ավտոբուսը, վառելիքը եւ այլն աշխատավարձը վարորդի հանրային ռեսուրսներ են։ Շնորհակալություն, մինչ հարցերին անցնելը կխնդրեմ Տիկին Թումանյանցը եւս ներկայացնի ինտրական գործընթացների կազմակերպման առնչությամբ մասնավորապես կենտրոնական ինտրական հանձնաժողովի տեղամասային, հա, խնդրեմ։ Շնորհակալություն։ Դիտարկվել է նաև կենտրոնական ինտրական հանձնաժողովի աշխատանքը սկսված այն պահից, երբ հայտարարվեց, որ հունիսի 20-ին արժե արտահերտ ընտրություններն են նշանակվում, եւ մասնավորապես կարող ենք փաստել, որ 2021 թվականի մայիսի 10-ից մինչ հունիսի 16-ը ներառյալ հրավիրվել է 13 նիստ կենտրոնական ինտրական հանձնաժողովում, որոնցի հիմնական, որոնց ընթացքում քննարկվել են ազգային ժողովի արտահերտ ընտրություններին առնչվող մի շարք կազմակերպչական հարցը եւ կայացվել են որոշումներ։ Հունիսի 7-ից 16-ն ընկած ժամանակահատվածում մասնավորապես մենք ունեցել ենք 6 նիստ, որոնցից 3-ում նույնպես քննարկվել են կազմակերպչական հարցեր, իսկ 3-ը վերաբերել են արդեն ազգային ժողովի արտահերտ ընտրություններին կազմակերպնական առանձին անհատների հետ կապված եւ կուսակցությունների դիմումների հետ կապված դատախազության միջնորդությունների քննարկմանը, եւ հենց այստեղ ունենք 2 նիստ, 3-ից 2-ը հունիսի 11-ին եւ 12-ին նիստերը չեն հերարցակվել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Մենք կարող ենք ենթադրել, որ ըստ երևույթի դա պայմանավորված է եղել նախաքննական գաղտնիքի կամ միգուցե անմեղության կանխավարկածի պահպանման անհրաժեշտությամբ, քանի որ հենց այդ նիստերով են քննարկվել դատախազության համապատասխան միջնորդությունները։ Ինչպես միշտ, այս անգամ եւս մենք նույնպես արձանագրել ենք այնպիսի աշխատելավոր կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, երբ անդամների միջև որևէ հարցի քննարկում տեղի չի ունենում, եւ հանձնաժողովներից անդամներից մեկը դեմ չի քվեարկում, այսինքն կամ կողմ չի քվեարկում, այսինքն որոշումը կայացվում է միաձայն եւ առանց ինչ-որ քննարկման։ Ողջունելի է իհարկե կենտրոնական ընտրական հանձնաժողովի նոր կայքի գործարկումը, որը բավականին կարծում ենք արդյունավետ կարող է ազդել օգտագործողների տեսակետից, սակայն մեզ համար խնդրահարույց է, որ անգամ այս նոր կայքի գործարկման պայմաններում կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում տեղադրված տվյալները այնուամենայնիվ բաց տվյալների ձևաչափով չեն, ինչը դժվարացնում է բավականին տվյալների վերլուծությունը, եւ PDF ձևաչափային պիսին է, որ դա չի համապատասխանում բաց տվյալներ open data ֆորմատին, այսպես ասած։ Միաժամանակ, ինչպես հայտնի է, մենք ընտրական օրենսգրքով ունենք կարգավորումներ, ըստ որի էլեկտրոնային ձևով ընտրական process-ների ընթացքում հնարավոր է, որ կուսակցությունները եւ դաշինքները տեղադրեն իրենց ծրագրերը, եւ ընդհանրապես միայն 4 կուսակցություն է օգտվել այդ հնարավորությունից՝ Հանրապետություն, Հայոց Հայրենիք, Վերելք եւ Ազգային Ժողովրդավարական Բևեռ կուսակցությունը։ Մինչդեռ հարկ է նկատել, որ 12 կուսակցություն չունեն պաշտոնական էջեր եւ շատ բավականին լավ հարթակ է իրենց գաղափարներն ու ծրագրերը ներկայացնելու, սակայն չեն օգտվել այս պահին այդ հնարավորությունից։ Ինչ վերաբերում է տարածքային ընտրական հանձնաժողովներին, ապա հիմնականում կարող ենք արձանագրել, որ համագործակցային է եղել աշխատանքը, բայց եւ կառուցողական դիտորդական առաքելության հետ, եւ խոչընդոտներ չեն արձանագրել այս տեսակետից։ Ընդհանրապես խնդրահարույց է եղել 3 դեպք, երբ տարածքային ընտրական հանձնաժողովները պատշաճ կահավորված չեն եղել եւ շենքային պայմանները բավարար չեն եղել։ Օրինակ, թիվ 21 տարածքային ընտրական հանձնաժողովը բավարար տարածքներ չուներ, որի պատճառով էլ ստիպված է եղել քվեաթերթիկները պահեստավորել մեկ այլ շենքի դպրոցի դահլիճում, որտեղից էլ արդեն պետք է քվեաթերթիկների բաշխումը տեղի ունենա 57 տեղամասային ընտրական հանձնաժողովների միջև։
Նաև տարածքային ընտրական հանձնաժողովը այս ընթացքում ստացել է մի շարք դիմում բողոքներ, որոնք ընթացք են ստացել։ Առաջին դեպքում, օրինակ, թիվ 13 հանձնաժողովը ստացել է, մերժել է Արարատ ջրօգտագործողների ընկերության ղեկավարի դիմումը, մասնավորապես ընդ որում կցանկանայինք նշել, որ այդ ընկերության ղեկավարը 2018 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ եղել է իմ քայլը Դաշինքի պատգամավորների թեկնածու և նա խնդրել է, որ վարչական շենքի ջրօգտագործման ընկերությունների վարչական շենքի վրայից հեռացվի Հայաստան Դաշինքի նախընտրական պաստառը։ Դիմումը մերժվել է այն հիմնավորմամբ, որ շենքը ջրօգտագործման ընկերությունը օգտագործում է վարձակալության հիմքերով, իսկ Հայաստան Դաշինքն ունի նաև այդտեղ նախընտրական շտաբ, որի վրա օրենքի համաձայն նա կարող է տեղադրել մինչև 6 քառակուսի մակերեսով պաստառ։ Երկրորդը թիվ 27 հանձնաժողովում է ստացվել քաղաքացիական պայմանագիր կուսակցության կոտայքի մարզային կառույցի ղեկավարի բողոքը, ով խնդրել էր հեռացնել պատիվ ունեմ Դաշինքի Քասախ համայնքում չսահմանված վայրում փակցված 5 քառակուսի մետրը գերազանցող քարոզչական պաստառը։ Հանձնաժողովը որոշում է կայացրել, որպեսի 1 օր ժամանակ տրամադրելով խախտումը վերացվի, ինչպես նաև դիմել է Քասախ համայնքի ղեկավարին, որպեսի պաստառը անմիջապես հեռացվի։ Թե պատիվ ունեմ Դաշինքը և թե համայնքի ղեկավարը անտեսել են հանձնաժողովի այս որոշումը և պաստառը մինչ օրս չի հեռացվել։ Այստեղ հատկանշական է այն հանգամանքը, որ Քասախ համայնքի ղեկավար Արամ Մկրչյանի դուստրը, Աննա Մկրչյանը, պատիվ ունեմ Դաշինքի ընտրական ցուցակի 3-րդ թեկնածուն է։ Երրորդ դեպքում թիվ 27 տարածքային հանձնաժողովը բնակչի դիումի հիման վրա որոշում է կայացրել հեռացնել Չարենցավան քաղաքում չսահմանված վայրերում փակցված քաղաքացիական պայմանագիր կուսակցության թվով 8 պաստառներ։ Կուսակցությանը նույնպես 1 օր ժամանակ է տրվել այս խախտումները վերացնելու համար և նաև խնդրվել է համայնքի ղեկավարին նույնպես միջամտել այս հարցում, սակայն մինչորս պաստառները նույնպես հեռացված չեն։ Մենք խնդիր ենք տեսնում նաև տարածքային ընտրական հանձնաժողովների աշխատանքի կապակցությամբ իրենց անկախության առումով, քանի որ ականատես դիտորդական առաքելության դիտարկման ընթացքում պարզ է դարձել, որ տարածքային ընտրական հանձնաժողովում աշխատում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակիցներ, և խնդիրը նրանում է, որ մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքով ամրագրվում է երաստիճան համակարգ՝ կենտրոնական ընտրական հանձնաժողով, տարածքային ընտրական հանձնաժողով և տեղամասային ընտրական հանձնաժողով, և բոլոր անկախ են մեկը մյուսից, որևիցե կախվածություն գոյություն չունի, ու պատճառաբանվում է այս աշխատակիցների, այսպես ասած, գտնվելը կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակիցների գտնվելը տարածքային ընտրական հանձնաժողովում այն հանգամանքով, որ ընտրական օրենսգիրքը սահմանում է ընտրական տեղամասում քվեարկության արդյունքների արձանագրության տվյալների մուտքագրումը, և դա արվում է տարածքային ընտրական հանձնաժողովի կողմից, բայց իհարկե այստեղ ակնհայտորեն ռիսկեր կան, և եթե անհրաժեշտություն կա այնուամենայնիվ աշխատողներ ներգրավելու այս պրոցեսում, ապա գտնում ենք, որ պետք է այդ կարգավորումը տալ, և հենց տարածքային ընտրական հանձնաժողովը ներգրավի աշխատակիցներ, այլ ոչ թե դա արվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, հակառակ դեպքում անկախության խնդիրը այնուամենայնիվ առկա է։ Նաև նշենք, որ բարձր և լավ է գնահատվել դասընթացների կազմակերպումը տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների համար, որոնք կազմակերպվում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի և ընտրական համակարգերի միջազգային հիմնադրամի կողմից։ Հիմնականում մենք դիտարկել ենք 80 դասընթաց, որին մասնակցել է 1566 անդամ, և դիտորդների գնահատմամբ 90%-ի դեպքում դասընթացները բարձր և լավ գնահատական են ստացել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե կան հարցեր, խնդրեմ։ Խնդրեմ, Արտակ։
Վերջին մասից սկսեմ, կաշարքի հետ կապված գործընկերս Ալեքսեյը ներկայացրեց այս պահին եղած ահազանգերը, մեկը արդեն ոստիկանության շարժության ներքո էր, մյուսը հնչեցվեց այստեղ մի փոքր առաջ։ Այսինքն կաշարքի դեպքեր այսպես խոսակցությունների մակարդակով կան, բայց փաստարկված, որպեսզի մենք կարողանանք այստեղ ապացուցահեն ինչ-որ ներկայացնել, ցավոք սրտի այս պահին չկա։ Բնակիչները մեծ մասամբ կաշկանդվում են դրա մասին խոսել, տարբեր տեսակի ճնշումների և վախերի կամ կախվածությունների պատճառով չեն բարձրաձայնում, բայց մեր դիտորդները շարունակում են աշխատանքը, հետևողական են նաև, որպեսզի հնարավոր խոսակցությունների հետքով նաև հենց փաստական ապացույցներ կարողանան ստանալ։ Վարչական ռեսուրսի մասով կդժվարանամ թիվ նշել, անկեղծ ասած ես նշեցի, որ երկու դեպքում էլ կա։ Դեպքերը շատ են, այս պահին համամասնորեն և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է կիրառում վարչական ռեսուրս, և նաև վարչական ռեսուրսներ կիրառվում են Հայաստան Դաշինքի օգտին։ Դրանք և ուղղորդումների տեսքով են մասնակցություն քարոզարշավին կամ այլ քաղաքացիական միջոցառումներին, և նաև մարդկային, տեխնիկական, ֆինանսական այլ ռեսուրսների չարաշահման տեսքով են։ Մեծ մասի դեպքում ունենք փաստական տվյալներ և հուսով ենք, որ հրապարակումից հետո արդեն իրավապահ մարմինները կզբաղվեն դրանցով։ Հարցը ես հասկանում եմ, ուղղակի զուտ ժամանակի տեսանկյունից շատ դեպքերում հնարավոր չի եղել գնալ խորը վերլուծությամբ, ես ուղղակի այս մասով կարող եմ ասել, նախընտրական միջոցառումների դիտարկման ընթացքում վարչական ռեսուրսների չարաշահման արձանագրված դեպքերի համամասնության կտրվածքով էլ, այսինքն կոպիտ ասեմ, որ մեր դիտորդները շուրջ 200-ից ավել նախընտրական միջոցառում են դիտարկել, հիմնականում խոսքը հանրահավաքների, բակային հանդիպումների և հանրային միջոցառումների մասին է, արձանագրել են իրենք նախ վարչական ռեսուրսի չարաշահման դեպք 200-ից 49 միջոցառման ընթացքում, որոնցից 25-ի կազմակերպիչը եղել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, 13-ը եղել է Հայաստան Դաշինքը և 1-ը պատիվ ունեմ Դաշինք։ Այսինքն միջոցառումների մասով արագության մեջ կարողացել ենք համամասնությունը սա անել։ Խոսքը, եթե վերաբերվում է ահազանգների մասով, քանի որ ահազանգները ավելի շատ որակական տվյալներ են, մենք ոնց որ վերջնական ֆիլտրելուց ու հավաստիացնելուց հետո նոր կկարողանանք ընդհանուր քանակը ստանալ և դրանից համամասնությունը հանել, էլի։ Դրա համար ես կարողացա այս պահին ոնց որ միջոցառումների մասով ավելի հստակ թիվ նշել։ Մնացած դեպքերի մասով էլ ասուլիսից մոտ 2-3 ժամ հետո կվերջնականացնենք, կհրապարակենք ու արդեն կարող են ընթերցողները ինքներ նաև տեսնել համամասնությունը, դեպքերի համատություն կատարել։ Խնդրեմ, հարցեր։ Այս պահին շատ ագնառու և շակի փաստերով հիմնավորված դեպքերը, այո, մեծ մասամբ մարզերում են, և դա նաև մենք կապում ենք այն հանգամանքի հետ, որ մարզերում այդ կաշկանդվածությունը, կախվածությունը գործատուներից ավելի մեծ է։ Երևանի մասով շատ հստակ դեպք տվյալ պահին ունեցած դիրքից և ռեսուրսներից փորձ կատարվեց ընտրությունների վրա ազդել ու ավելի լավ դիրք, շահեկան դիրք ունենալ դրանց օգտագործման միջոցով։ Խնդրեմ, կան արդյունք։ Երկու կողմից էլ եղել է պարտադրանք։ Կան այլ հարցեր։ Եթե ոչ, կխնդրեմ նաև մի փոքր անդրադառնալ քարոզարշավի ընթացքում օգտագործվող այսպես լեզվին, ատելության խոսքին։
Եվ երկրորդ հարցը ուզում եմ ուղղել, ուզում եմ իմանալ ձեր վերաբերմունքը քարոզարշավի ընթացքում իրավապահ մարմինների գործունեությանը, երբ Ջերմուկում Փաշինյանը խոստացավ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրակաշարքի մասին վկայող տեսանյութի դիմաց քաղաքացիներին 500 000 դրամ կվճարի, արդյոք սա նշանակում է, որ վերապահում կա իրավապահ մարմինների նկատմամբ, խնդրեմ։ Ընդհանուր առմամբ խնդրահարույց է այդպիսի իհարկե հայտարարությունները եւ անհասկանալի է ինչպես այդ 500 000 դրամը տրվելու բյուջեին, բյուջետային ինչ տողից է տրամադրվելու եւ այլն, այսինքն բավական շատ հարցեր առաջացնող հայտարարություն է եւ իհարկե կարող է լինել հայտարարություն ուղակի հայտարարության համար։ Դեռևս եթե չեմ սխալվում 17 թվականին այն ժամանակ այլ կուսակցության դաշինքի շրջանակներում հայտարարվել էր նաև այլ ձևով գումար տրամադրելու առաջարկը, այսինքն սա շատ խնդրահարույց է ինքնին որպես հայտարարություն հատկապես վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարի կողմից։ Ինչ վերաբերում է իրավապահ մարմինների աշխատանքին, ապա դեռևս վաղ է գնահատական տալը, կարծում ենք, որովհետև պրոցեսները գնում են, դեռևս տեսնում ենք դատախազությունը միջնորդություններ է ներկայացնում եւ այլն, եւ կարող ենք մի փոքր ավելի ուշ դրան գնահատական տալ եւ ավելի լիարժեք պատասխանել այս հարցին։ Ատելության խոսքի հետ կապված ձեր հարցի մասով ասեմ, որ կուսակցություններն ու դաշինքները կարծես մոռանում են, որ ընտրությունները տեղի ունենում հետ հակամարտային, ճգնաժամային եւ շատ զգայուն պայմաններում, եւ տեղից էլ հասարակությունը գտնվում է շատ գերզգայուն հանրային համերաշխությունը, շատ գերզգայուն իրավիճակում է, ճգնաժամի մեջ է, եւ այս իրավիճակում օգտագործել այնպիսի բառապաշար, տանել այնպիսի ատելության քարոզ, ինչպես անում են ներկայումս կուսակցություններն ու դաշինքները, ծայրահեղորեն անընդունելի ու դատապարտելի է դիտորդական առաքելության կողմից։ Իդեպ սա ոչ միայն դիտորդական առաքելության կողմից է դատապարտելի, այլ նաև բնակիչների կողմից։ Մեր դիտորդները 150-ից ավել համայնքներ են այցելել եւ բնակության 60%-ից ավելին արձանագրել է, որ քաղաքական ուժերը թշնամանք են քարոզում հասարակության մեջ, այսինքն նաև ընտրողներն ունեն այդ տպավորությունը, որ համատարած ատելության խոսույթ է, ինչը բերում է պարակտման, ունի նաև հենց ֆիզիկական բռնության տանելու ռիսկ, վտանգ, հոգեբանական բռնության եւ այլն։ Դեպքերը արձանագրված շատ-շատ են, առաջատարներ են նորից քաղաքացիական պայմանագիրը եւ Հայաստան դաշինքը, բայց հատկապես դատապարտելի է վարչապետի պաշտոնակատարի կողմից հնչեցված հետապնդումների մասով հայտարարությունները, հաշվեհարդարների ընտրություններից հետո հաշվեհարդարներ տեսնելու, իհարկե մյուս կողմից էլ կան, բայց ավելի լայնածավալ են Նիկոլ Փաշինյանի կողմից այս հայտարարությունները։ Մենք անգամ տատանվում ենք, արդյոք մեջբերումներ կարելի է անել, օրինակ նմանատիպ խոսույթից զեկույցներում, թե ոչ, չենք ուզում լեգիտիմացնել այդ բարերը, այդ արտահայտությունները, հայրախառն, անպատկառ եւ բացարձակապես անտեղի բառապաշարը, որը հիմա լցվել է մրցապայքար եւ հենց դրանով են կարծես ուժերը մրցակցում, ոչ թե գաղափարական իրենց ծրագրերով ու գաղափարախոսություններով։ Եթե կան այլ հարցեր, դիտարկումներ, խնդրեմ արդյոք։ Չկան այլ հարցեր, լրացումներ, դիտարկումներ, ամբողջությամբ։ Շնորհակալություն մասնակցության եւ հրավերի համար մեկ անգամ։ Ուղղակի թեմայից դուրս կուզենայի տեղեկացնել առաքելության գործնեության մասին մոտակա 2 օրերի ընթացքում, մասնավորապես քվեարկության օրը։ Այսօր մենք ասուլիսը անելուց ասեմ, որ քանի որ այսօր քարչյան վերջին օրն է, ամբողջ մեր ամփոփումը վերաբերում է մինչև հունիսի 16-ը ընկած ժամանակատվին, սա ուզում եմ ուղղակի իրազեկել, այսինքն մինչև այսօր մենք դեռ դիտորդներից շարունակելու ենք ստանալ քարոզության վերաբերյալ տեղեկություններ, բայց դրանք արդեն կամփոփվեն առաքելության ամփոփիչ զեկույցում ընտրություններից հետո, սա որպես իրազեկում։
Քվեարկության օրը նշեմ, որ եւս ունենալու ենք կարճաժամկետ դիտորդական հարակելություն Հայաստան Երևանում եւ Հայաստանի բոլոր մարզերում։ Առաքելությունը դիտարկելու է քվեարկության նախապատրաստման, քվեարկության ընթացքի եւ ամփոփման նիստերը մոտ 300 տեղամասերում։ Նշեմ, որ 300 տեղամասերը ընտրվելու են ընտրանքի միջոցով, այսինքն իրականացվելու ընտրանքի վրա հիմնված դիտորդություն, որը մեզ հնարավորություն է տալիս, տալու, ավելի ճիշտ, ոչ բոլոր տեղամասերը ծածկելով ունենալ պատկեր ամբողջ հանրապետության մակարդակով, էլի, այսինքն մենք ներկայացուցչական տվյալներ ենք ունենալու ամբողջ երկրի համար եւ դրան զուգահեռ իրականացնելու ենք քվեների զուգահեռ հաշվարկ, այսինքն դիտորդների կողմից տրամադրված տվյալների հիման վրա տեղի ունենալու քվեների հաշվարկ, որը հնարավորություն կտա համեմատել նաեւ տվյալները կենտրոնական հանձնաժողովի կողմից պաշտոնապես հրապարակված տվյալների վրա։ Սա եւս նույն մեթոդաբանության հիմնված նախաձեռնություն է։ Քվեարկության օրը ունենալու ենք 600 կարճաժամկետ դիտորդներ տեղամասերում, իսկ քվեարկության ավարտից հետո նաեւ բոլոր 38 տարածքային ընտրական հանձնաժողովներում կունենանք դիտորդներ, ովքեր արդեն կդիտարկեն սարքավորումներ եւ քվեարկության պարկերի ստացումը տեղամասային հանձնաժողովի, քվեների աղյուսակավորումը եւ նաեւ բողոքների վերահաշվարկների իրականացման գործընթացը տարածքային հանձնաժողովներում։ Երևի այսքանը գալիք բաների մասով։ Շնորհակալություն։ Ես եկ ցանկանայի շնորհակալություն հայտնել մեր 60 երկարաժամկետ դիտորդներին, ում նվիրական աշխատանքի շնորհիվ հնարավոր են դառնում այս բացահայտումները, ինչպես նաև նախապես շնորհակալություն հայտնել կարճաժամկետ դիտորդներին, ովքեր շուրջ 800 դիտորդ են ունենալու, ինչպես Ալեքսեյան նշեց, ովքեր եւս արդեն անցել են վերապատրաստումների փուլը եւ եւս պատրաստ են իրենց քաղաքացիական պարտքը կատարել եւ քվեարկության օրը վերահսկել, որպեսզի process-ները հնարավորինս ազատ արդար ընթանան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ մամուլի ասուլի Ականատես դիտորդական առաքելության դիտարկումները նախընտրական քարոզարշավի վերաբերյալ թեմայով եւ մեր բանախոսներն էին Ալեքսեյ Պետրոսյան Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրի ղեկավար Մարիամ Հովեյան Ականատես դիտորդական առաքելության համակարգող եւ Երանուհի Թումանյանց իրավունքի զարգացման եւ պաշտպանության հիմնադրամի իրավաբան։ Ես նաև հիշեցնեմ, որ Ականատես դիտորդական առաքելության դիտարկումները ներառում էին քարոզարշավի մեկնարկից հունիսի 7-ից մինչև հունիսի 16-ը ընկած ժամանակահատվածը։ Շնորհակալություն, հաջողություն։